գալիս։ Ողջույն, քաջեր։ Ողջույն, սարեր։ Հայը ձգտում էր իր իրական, իր պատմական ակունքներին։ Հայացքդ մի կտրիր խուստուփից, որքան շատ, որքան հաճախ նայես այդ հպարտ ու սեգ սարին, այնքան շուտ կհասնի քո փրկությունը։ Վահագնի հետ պիտի խոսենք։ Եվ նրա սրով է, որ պիտի պաշտպանենք մեր ինքնասիրությունն ու սրբությունն այս աշխարհում։ Սյունիքը աշխարհագրական մեր հայրենիքի ողնաշարն է։ Առանց որի Հայաստան գոյություն ունենալ չի կարող։ Ստացել եմ անպատիվ նամակ վարչապետ Խատիսյանից, ուղղված ինձ, ըստ էության և ձեզ, իմ անպարտ քաջեր, գաղթեցնել պաշարված Գողթանի հայությանը։ Բայց ինչու՞։ Ինչ տրամաբանությամբ։ Որ այսուհետև ձեր ձեռքի տված իշխեն քեմալական թուրքն ու բոլշևիկ ռուսը, որ ասած կարև է Գորիսում Հեղկոմի անունից խորհրդային իշխանություն սահմանի, հայկական Զանգեզուրում, երդվեք իմ հետևից, իմ անպարտ քաջեր։ Երդվում եմ Վահագնի աջի առաջ։ Երդվում եմ Վահագնի աջի առաջ։ Երբեք չմեղանչել ուխտից դեմ։ Երբեք չմեղանչել ուխտից դեմ։ Ապրել, գործել ու մեռնել որպես ցեղամարտ։ Ապրել, գործել ու մեռնել որպես ցեղամարտ։ Որպես Վահագն Աստծո նվիրյալ ուխտավոր։ Որպես Վահագն Աստծո նվիրյալ ուխտավոր։ Կեցցե Հայաստան։ Կեցցե։ Ով կարող է ինձ ասել, քանի թուրքաբնակ գյուղ ունենք գավառում։ 200-ից ավելի կլինի, սպարապետ։ Վահագն Աստծո հզոր աջով մենք կազատենք այդ բնակավայրերը։ Իզե!